Սիրելի հայրենակիցներ, փորձելու եմ վերլուծել Փաշինյանի վերջին 2 օրվա խոստովանություն հայտարարությունները։ Նախ առաջինը, ինքը տիրապետում է տեղեկության, որի համաձայն, եթե ԿՊ-ն սահմանադրական մեծամասնություն չստանա առաջիկա ընտրություններին, ապա պատերազմ կսկսվի։ Սա շանտաժ է, վախի մթնոլորտ ստեղծելով իրենց ընտրելու պարտադրանք։ Սա պաշտոնական դիրքի չարաշահում է, կոռուպցիայի դրսևորում, պարոն Ռուբինյան։ Հիմա հարց. այդ ինչ տեղեկություն է, որն է դրա աղբյուրը, ով է պատրաստվում մեր դեմ պատերազմ սկսելու եւ ինչու է այդ սկսողը հենց ԿՊ-ին հայտնել այդ մասին։ Ինչ են պայմանավորվել ԿՊ-ն ու Փաշինյանը պատերազմ սկսելու սպառնալիք հնչեցնողի հետ, որ իրենց վերընտրության պարագայում պատերազմ չի լինելու։ Ըստ այդ պայմանավորվածության ինչ է խոստացել Փաշինյանն այդ կողմին։ Սրանք հարցեր են, որոնց վերլուծությունը ավելի ու ավելի հիմնավոր է ապացուցում մի բան, որի մասին ես խոսել եմ միշտ։ Ոչ ոք ավելի լավ, քան Փաշինյանն ու ԿՊ-ն չգիտի, թե ինչ են խոստացել թուրք-ադրբեջանական տանդեմին, ինչի դիմաց են խոստացել եւ ինչ պատիժ է սպասվում իրենց հենց այդ տանդեմից իրենց խոստումը չկատարելու պարագայում։ Ես միշտ բարձրաձայնել եմ իմ համոզումի մասին, որ ԿՊ-ն եկել է իշխանության երկիրը կործանելու, Արցախը տանդեմին հանձնելու, մեր ինքնիշխանությունը զոհաբերելու ծրագրով։ Երեկ Փաշինյանը արժանամբյոնից հաստատեց այն։ Մենք գիտակցված զոհողության են գնացել 2020 թվականին ու ձեռք բերել անկախություն։ Այսինքն, գիտակցված ամեն ինչ արեցիք, որ պատերազմ սկսվի, գիտակցված ոչինչ չարեցիք, որ հրադադարը շուտ չկնքվի ու զոհերը շատ լինեն, չէ որ Շուշի պետք է հանձնեիք։ Այսինքն գիտակցված հանձնել եք Արցախը եւ ումից անկախացաք։ Դե ֆակտո գոյություն ունեցող Արցախ պետությունը հանձնում եք Ադրբեջանին եւ դա համարում եք անկախություն, այսինքն վաղն էլ Հայաստանն եք հանձնելու, որ ավելի անկախանաք։ ԿՊ-ից ինձ հակադարձողներին առաջարկել եմ մի վարժություն անել։ Գրեք ծրագիր, որը կիրականացնեիք, եթե ձեր առջև դրվեր որևէ X երկիր կործանելու նպատակ։ Համատեք ձեր գրած գործողությունների շարքը ձեր արած քայլերի հետ։ Միասին փորձենք վարժությունն անել։ Որն է թուրք-ադրբեջանական տանդեմի նպատակը՝ Արցախը զավթել, սահմանային տարածքները Հայաստանի գրավել, միջազգային հարթակներից հեռացնել հայոց ցեղասպանության ճանաչման դատապարտման փոխհատուցման հարցը, ՀՀ-ն դարձնել թուրքական վիլայետ։ Այս մասին Աստծո ամեն օր հայտարարում է հենց ինքը Ալիևը։ Ինչ խնդիրներ պետք է լուծվեին այդ նպատակին հասնելու համար։ Ճշտել, թե ինչ պետական հենասյուներով արժեքային համակարգով է ապրում հայ ժողովուրդը, Հայաստանում ձևավորել իրենց նպատակին հասցնող խնդիրների լուծմանը պատրաստ իշխանություն, զրոյացնել պայքարի ոգին, չեզոքացնել հետագա ազգային ընտրությամբ որևէ իրենց ձեռքբերում կորցնելու հնարավորությունը։ ԿՊ-ն չհայտարարեց իր իշխանության գալու նպատակը, այդ խնդիրները, որոնք պետք է լուծի, բայց երբ սկսում ես գնահատել նրա գործողությունները, ապա ակնհայտ է դառնում թե նպատակը եւ խնդիրների ցանկը։ Իսկ ինչ գործողություններ պետք է աներ խնդիրները լուծելու համար։ Նախ պետք է ուսումնասիրվեին ու գնահատվեին տվյալ երկրի ժողովրդի համար արժեքային, որ համակարգն է առաջնային։ Մեր հայ ժողովրդի համար դա ընտանիքն է, հայրենիքը, կրթությունը, հերոսբանակը, հաղթանակները, ցեղասպանության դատապարտումն ու փոխհատուցումը, ճիշտ բանակցային հարաբերությունները հարևան ու գործընկեր երկրների հետ։ Նախ ձևավորվեց մի թիմ, որի կազմում հայտնվեցին մարդիկ, որոնց մի մասը պատրաստ էր հանուն մեծ փողերի իրականացնել տանդեմի նպատակը։ Մի մասը կրում էր այդ գաղափարախոսությունը, մյուս մասն էլ պատրաստ էր հանուն փողի ու շահի կոճակ սեղմել։ Եվ իհարկե բոլորի դեմ որոշակի կոմպրոմատներ ձեռք բերելով կամ էլ սարքելով, որպեսզի նրանք ամենակիչը գոնե լռեն։ Ինչ արեց ԿՊ-ն իշխանություն գալու հենց առաջին օրերից։ Սկսեց ընտանիքի ու ընտանեկան արժեքների խեղաթյուրում, բանակի հերոսների հեղինակազրկում, կրթական համակարգը քանդելու գործընթաց, գործընկեր երկրների հետ հարաբերությունների փչացում Իրան, Ռուսաստան, Վրաստան, ցեղասպանության ճանաչման գործընթացի հրաժարում, Սփյուռքի գյուղատնտեսության նախարարության փակում, էլ որն ասեմ, էլ որը։ Բայց իրենք շատ լավ հասկանում էին, որ այդ ամենը պետք է անել զուգահեռաբար սկզբից հայ ժողովրդի համար կարևոր արժեքները դեռևս բարձրաձայնելով, դրանց վրա խաղալով քվե ստանալու համար։ Սկզբում սկսեցին սուտ խոստումներ տալ, մարդկանց աչքերին թոս փչելու համար հայտարարեցին Արցախը մերն է, տեր ենք սահմանադրությանը, տեր ենք ինքնիշխանությանը, մարդկանց կյանքը բարեկեցիկ ենք դարձնելու, աշխատատեղեր ենք բացելու, թոշակներ, նվազագույն աշխատավարձ ենք բարձրացնելու, խաղաղություն ենք բերելու, խաբելով քվե կորզեցին։ Այսօր արդեն այդ ամենի պատասխան տալու ժամանակն է եւ հասկացան, որ հարիվի կարգավիճակով հանդես գալը չի օգնում եւ մարդիկ պահանջում են խոստումների կատարում։ Հասկացան, որ հայ ժողովուրդը ասֆալտը չի
գերադասում հայրենիքից։ Թեև հենց իրենց սարքած ասֆալտը իրենց ապտակեց ու սկսեց շատ արագ քանդվել, ժողովրդին թողնելով միայն միլիարդավոր արտաքին պարտքը։ Հասկացան, որ 10,000 դրամով թոշակի բարձրացումը չի կարողանում ներկայացվել որպես լավություն, որովհետև նախ ավելին շատ պետք է բարձրացնեին ըստ իրենց խոստումի, հետո էլ դեռ ապրիլի 1-ը չեկած, իրենց իսկ հովանավորությամբ մեծածախ առևտրող զբաղվողներն արդեն այնպիսի թանկացումներ են սկսել, որ 10,000-ը դրանց կեսն էլ չի ծածկի։ Նոր թանկացումները ապտակ հասցրին թոշակի բարձրացումով գլուխ գովացողներին։ Հասկացան, որ առողջության ապահովության համակարգը ավելի շատ բողոքներ ծնեց իրենց դեմ։ Բողոքում են բժիշկները ծանրաբեռնվածության ավելացման ու աշխատավարձերի ցածրացման համար, բողոքում են հաշմանդամություն ունեցողները, ովքեր մինչ այդ ստանում էին դեղը անվճար, հիմա ստիպված են համավճար վճարել, բողոքում են տնային կանչերի սպասարկումը հանելուց, բողոքում են շտապ օգնության կանչերը տարեկան 8-ից ավելի համար վճարելուց, բողոքում են հերթերից, որի արդյունքում իրական հիվանդը չի կարողանում հասնել այդ համակարգին։ Հասկացան, որ ուրախ ավտոբուսը, կարկանդակն ու կուկուռուզը, խաշած կարտոֆիլն ու բեմադրված մարզային հանդիպումներն այլևս չեն օգնում, դեռ ավելին իջեցնում են իրենց շիշակից էլ ցածր մակարդակը, վարկանիշը։ Հասկացան, որ Երևանի մետրոյում, բակերում տոտալ արհամարանքի ու մերժման են հանդիպում, որ իրական վերաբերմունքը խիստ տարբեր է բեմադրվածից։ Հասկացան ու որոշեցին գնալ վաբանկ։ Ուղղակի անցնել շանտաժի ու հանրությանը բառացիորեն վախեցնել պատերազմով։ Պատկերացնում եք, սիրելի հայրենակիցներ, ինչքան են վախեցած թուրք-ադրբեջանական տանդեմին տված խոստումների չկատարման պարագայում իրենց սպասվող պատժից, որ այլևս պատերազմով են վախեցնում։ Ուշադրություն, նրանք չեն ասում, որ իրենց ընտրության ժամանակ պատերազմ չի լինելու։ Իսկ որ իրենց իշխանության ժամանակ 3 պատերազմ են ունեցել, դա ուղղակի անհերքելի փաստ է։ Թե ձեր իշխանության գալու ու մնալու համար այն ժամանակ այդ պատերազմներն անհրաժեշտ էին, թե պայմանավորվածություն ունեք երբ սկսել պատերազմ, երբ խաղաղության իմիտացիա սարքել։ Հիմա էլ նրանք չեն ասում, թե էլ ինչ գիտակցված զոհողությունների են գնալու, եթե վերընտրվեն։ Նրանք չեն ասում, որ սահմանադրությունը գրելու են Ադրբեջանի թելադրած տեքստով, մարզային բուհերը փակելով, դպրոցների ու առողջապահական հիմնարկների օպտիմալացման անվան տակ դրանք փակելով տեղ են բացելու 300,000 ադրբեջանցիների համար, ովքեր շատ արագ հաշվի առնելով իրենց աճման տեմպերը կդառնան վաղվա մեր երկրի քաղաքացիները եւ ըստ նիկոլիզմի 002 թեզի մեր երկրի տերը։ Նրանք չեն ասում, որ Ալիևը պահանջում է, որ այդ 300,000-ի անվտանգության ապահովման համար պետք է տեղակայվեն երրորդ երկրի ուժեր, ում վստահում է Ադրբեջանը եւ դա իհարկե թուրքական կողմն է։ Իսկ իրենք պատրաստ են այդ հրահանգը կատարելու։ Այս ամենի մասին դուք լռում եք, բայց իմացեք, դուք չեք վերընտրվելու, պատերազմ էլ չի լինելու։ Ինչպես հենց ձեր ղեկավարն ասաց մետրոյում, դա ձեր վերջին կանգառն է, իջնելու եք, չուկ-չակ-չարակ-չակ հեռացող գնացքը ձեզ է սպասում, պատասխան եք տալու, ամեն մեկը ձեր տեղում, ձեր չափով ու ձեր ժամանակին։ Իսկ տիկին Քլոյանին կասեմ, դա դիվանքը մերն էր, երեկ, այսօր եւ վաղը, դա պատմական իրողություն է եւ ձեր կարծիքն այստեղ ոչինչ է, դա դուք չեք որոշելու։ Սիրելի հայրենակից, եկել է Արցախը թշնամուն հանձնելու դիմաց, Հայաստանի ինքնիշխան տարածքները ադրբեջանական զորքով լցնելու դիմաց, բռնի տեղահանված 120,000 արցախահայերի վերադարձի իրավունքից հրաժարվելու դիմաց, սահմանադրությունից անկախության հռչակագրին հղումը հանելու դիմաց իշխանությունը պահելու համար ամեն ինչի պատրաստ ՔՊԻ-ն ու Փաշինյանին մերժելու ժամանակը։ Պետք է մասնակցել ընտրություններին, պետք է անպայման քվեն տալ ազգային պետականամետ իրական ընդդիմադիր ուժի։ Հիշեք, որ օրվա իշխանությունների միակ հույսը ձեր չմասնակցությունն է։ Ընտրեք այն ուժին, ով ներկայացնում է երկիրն այս մարտահրավերներից դուրս բերելու իրատեսական ծրագիր, ունի այդ ծրագիրն իրականացնող փորձառու թիմ եւ տեր կլինի իր խոստումներին։ Միասին կարող ենք։ Շնորհակալություն։